Նախնավետ են այս հողները, իրանք մի քանի ներդրում, հետևից ծածկն է, որ գնանք, որ արտաքին տեսքից մարդ չի մտածում, որ դա աղբատար մեքենա է, այսինքն տարբերություն կամազների, որոնց հետևից ծածկից հատվածը չկա, երբ որ աղբա հավաքվում է այդ մասերի արանքում, այս դրա շնորհիվ այդ խնդիրը լուծված է։ Այս երկուսն են։ Այս երկուսն են հիմա մնացել, մնացած 13-ը մայրաքաղաքի տարբեր հատվածներում այս բանը աշխատանք կա։ Դուք հիմա տեխնիկայի այս խոշորի կարիք ունեք հավելյալ։ Մեծ չէ, փոքր աղբատարի, այո, որովհետև նախի գազոնները արդեն սպառվում են։ Իրանց շարժիչը գրեթե ամեն տարի վերանորոգման է կանգնում ու բավական ֆինանսական առումով մեզ եղ չի տա։ Դա հստակ տեղնորդագիր գրված սրա համար ու ավելի լավ բան ստացա։ Նախորդ մեծ ոլոնների համար 1 նստատեղ կա, սրանը 2 նստատեղ է բանվորի համար, որովհետև 2 բանվորներ պետք է աշխատեն։ Եքահություն ձևով ունի ավելի ուժեղ է, քան շարժիչը ավելի ուժեղ է, քան կամազներինը, այսինքն որ հաճախակի մոտորը խփում էր, հիմա սրա դեպքում Սրանք որ ստանդարտն են։ Եվրո 5-ը։ Եվրո 5-ը։ Հա։ Շատ առավելություններ կա, երևի սկսենք ամենաառաջինը նրանից, որ մեքենան ունի ներքին հովացման համակարգ։ Ամառվա շոքին աղբավայր մտնել դուրս գալու ժամանակ կոնդիցիոների առկայությունը ահագին մեզ օգուտ է տալիս։ Աղբավայրի հոտը, փոշի ինչին է թափանցում մեքենայի սրա։ Առավելություններից մեկը, որ չունի նախորդ մեքենաները, այդ ներսից կառավարվող այդ հնարավորությունն է, այս պուլտն է մեր, միացնում ենք աղբավայրում արդեն էլ մեքենայից պարտադիր չի դուրս գալը։ Մեքենայից ընդհանուր կառավարում ենք խցիկի բացումը, աղբի դատարկումը, որը որ ահագին հարմարավետ է սարքում աշխատանքը։